Գերմանական BASF ընկերության արտադրանքը Հայաստանում սպառվում է շուրջ 5 տարի։ Շինարարական բարձրորակ քիմիկատներ արտադրող այս խոշոր ու առաջատար ընկերությունը հիմնադրվել է 1865 թվականին Գերմանիայում։ Նրա գործարաններն ու գրասենյակները տարածվել են աշխարհի 138 երկրներում։ Հայաստանում BASF-ի արտադրանքը ներկայացնում է Մաժակ ձեռնարկությունը։ Այն ստեղծվել է Ստամբուլում Մաժակ Օհանյանի կողմից։ Կազմակերպությունն իր գրասենյակների ցանցն է հիմնել արևելյան Եվրոպայից մինչև միջինասիական երկրներ։ Մինչև 2007 թվականը BASF-ի պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում Մաժակ ձեռնարկության Երևանյան ներկայացուցչությունն էր։ Մաժակ ձեռնարկությունը, որը թուրքական ձեռնարկություն է, Երևանյան եւ Հայաստանյան շուկայում մեծ գործունեություն է ծավալել։ Շատ մեծ կապեր է ձեռք բերել արտադրողների, շինարարների հետ և ներկայացնում է շատ բազմազան արտադրանքներ տարբեր ֆիրմաների։ Բաս ֆիրմայի հետ շատ լավ կապեր ստեղծվեց։ Բաս ֆիրմայի արտադրությունը ներկայացվեց Հայաստանյան շուկայում և պահանջ առաջացավ բացել մի ձեռնարկություն, որը օֆիցիալ կներկայացնի Բաս ֆիրման Հայաստանում։ Ստեղծվեց Մաքոն ձեռնարկությունը, որը շարունակեց Մաժակի տրադիցիաները Հայաստանյան շուկայում։ Այսինքն, օգտագործվեց Մաժակ ձեռնարկության կապերը թե Ստամբուլում, Թուրքիայում, թե Հայաստանում։ Մաքոն ընկերությունը Հայաստանում համագործակցում է մոտ 30 խոշոր շինարարական և արտադրական կազմակերպությունների հետ։ Ընկերությունն ինքն է մասնագիտացել խաղահրապարակների և թենիսի կորտերի կառուցման մեջ, գործածելով BASF-ի արտադրանքը։ Այն ներկայացնում է ավելի քան 20 արտադրատեսակ՝ բետոնի հավելանյութեր, ջերմամեկուսիչ և ջրամեկուսիչ շերտեր և այլ քիմիական նյութեր, որոնք բարելավում են շինարարության որակը։ Ապացուցում ենք մեր սպառողներին, որ որակը շատ լավն է, երևի լավագույնն է։ Մենք հրավիրում ենք Թուրքիայի Բաս ֆիրմայի մասնաճյուղի մենեջերներին, ներկայացուցիչներին, որոնք մասնակցում են ցուցահանդեսներին, որոնք կազմակերպում են ինչ-որ կոնֆերենցիաներ, ներկայացնում են իրենց արտադրանքը ավելի մասնագիտորեն, ամիջապես կապեր են ստեղծում Հայաստանի շինարարների հետ մեր միջնորդությամբ։ Նման գործունեություն իրականացնող կազմակերպություններից BASF-ը առաջինն էր, որի որոշ արտադրատեսակները Հայաստանում սերտիֆիկատ ստացան։ Գերմանական այս ընկերության օտարերկրյա ներկայացուցիչները տարիների ընթացքում ուսումնասիրելով մեր շուկան, վստահեցնում են, որ իրենք այստեղ ներդրման ծավալներն ընդլայնելու հնարավորություն ունեն։